Ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցուն եւ ասում է իր անձը տվեց նրա համար, որ նրանց սրբի եւ մաքրի ավազանի ջրով խոսքով։ Տեսեք, նորից այդ խոսքը ջուրը, խոսք ասում է նա ավազանի ջրով խոսքով, այդ խոսքով ենք մեզ մաքրված։ Ինչ ասեց։ Հին Կտակարում ասում է եւ ասում է ես իմ խոսքը կսրսկեմ ձեր վրա, ձեզ կմաքրեմ, ասում է։ Եւ իմ հոգին կդնեմ ձեր մեջ, ձեր քարե սրտերը կկոտրեմ, մարդու սիրտ կդնեմ ձեր մեջ։ Դուք կքայլեք իմ օրենքներով, ես կլինեմ ձեր Աստվածը, դուք կլինեք իմ ժողովուրդը։ Հենց այդ ջուրն ու խոսքն է մեզ մաքրել։ Եթե մաքրված ենք, մաքուր են սիմպտանք հանդերձը, եթե հագել ես, շատ զգուշություն ես քայլում, որ չկեղտոտվես։ Նույնն էլ Աստված այդ մաքրել է, իր արունով է մաքրել մեզ, որ հասկանանք այրան գինը, թե ինչով ենք։ Դրա համար պիտի մենք շատ զգուշ լինենք այս խոսքի հանդեպ, որ այս ջրով ու շարունակություն, որպեսի այն իր առջև ներկայացնի որպես փառավոր եկեղեցի, առանց արատի, խոշորմի կամ այլ թերության, այլ սուրբ եւ անարատ լինի։ Բոլորը սուրբ ու անարատ պիտի լինենք։